Այսօր խաղաղությունը բոլոր խաչաձև կրակահերթերի եւ հարձակումների տակ է։ Ինչ ասես, չեն անում խաղաղության դեմ։ Ամենակստմնելի ստերն են հորինում խաղաղության դեմ։ Պատերազմի եռագլուխ կուսակցությունը, ուրեմն հիմա էլ նոր սուտ է հորինել, թե ընտրություններում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի եւ Փաշինյանի վարչապետ վերընտրվելու դեպքում 300,000 ադրբեջանցի վերադառնալու է Հայաստան։ Ես ձեզ ուղղ, ես շատ կարևոր է հասկանալ, թե ինչ են անում դրանք։ Ուրեմն մեր օրակարգում Ադրբեջանի հետ հարաբերությունների եւ ընդհանրապես մեր միջազգային օրակարգում, Հայաստանի օրակարգում նման հարց երբեք, երբեք չի եղել։ Այդ մարդիկ այսօր միլիոնավոր դոլարներ են ծախսում, որ այդ օրակարգը ստեղծեն, ներմուծեն Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանք։ Այսպես գործում են միայն օտարերկրյա լրտեսները։ Եւ ես ասում եմ, Կալուգացի Սամո, դու օտարերկրյա լրտես ես, ընդ որում անուղեղ լրտես, որովհետեւ դու չես հասկանում, թե ինչ ես անում, դու չես հասկանում, թե ինչ ես անում, դու փորձում ես 300,000 ադրբեջանցիների վերադարձի հարցը դարձնել Հայաստանի քաղաքական օրակարգ, եւ ես ասում եմ, անուղեղ լրտեսները ձայն պիտի չստանան, անուղեղ լրտեսները, որոնք Հայաստանի ժողովրդին անվանում են շունուշանգյալ, էլ ինչ անուն ասես կպցում են, դրանք ձայն պիտի չստանան։ Ժողովուրդ, պատերազմի եռագլուխ կուսակցությունը, Կալուգացի օլիգարխը, այն համբալը, կներեք արտահայտությանս հազար անգամ, եւ մյուսը չպետք է հավաքեն խորհրդարան անցնելու համար անհրաժեշտ ձայն։ Չի կարելի որևէ ձայն տալ անուղեղ լրտեսներին, որովհետև նրանք դուրս են եկել սպանելու մեր խաղաղությունը, նրանք դուրս են եկել սպանելու մեր ուրախությունը, եւ ես ասում եմ, Հայաստանից ուրախությունը ու խաղաղությունը այլևս չի հեռանալու, որովհետև Հայաստանի ժողովուրդը տեր է կանգնելու խաղաղությանը։